Պարոն գնդապետ, Չռիկի ճագուզին ձեր տրամադրության տակ է։ Այժմ դեռ ես նկարում։ Բա ոնց, առանց ճագուզիի, առանց այդ Ես գիտես դու ինձ ինչ ես, դու ինձ հեռի 100%-անոց պոզեր ես տալիս մերոնց մատ անելու համար։ Ահա։ Իսկ այժմ, պարոն գնդապետ, մեկ-երկու խոսք Չռիկից չհասկացողների համար, չգնահատողների համար։ Այո, այսպես ենք մենք ապրում այստեղ, այս փառահեղ Հայաստանում։ Ահա, այ այդ մեկը դզեց։ Այդ մեկը դզեց։ Այսօր ավելի լավ է, գիտես, մասաժ անում։ Հա։ Այս քարը որ դրին, այնքան լավ Բայց ուրիշ քարեր են ընկել, այդ բանի ժամանակ ահագին քարեր կա խանգարող։ Եսի ամեն անգամ ստե նոր քարեր ա բերում, գիտես։ Հա։ Համը չէ, Հա։ կարևորը դու քո հանգիստը վայելիր։ Конечно։ Ահա։ Մի հատ էլ բեղեր դոլորի։ Ա, էդիկա, աշտի էդիկա դզեց։ Ահա։ Հիմա կասնես և մյուս պրոցեդուրաներին։ Մենք հիմա անցնում ենք հաջորդը։ Այո։ Գնացինք։ Էտա, էտա։ Այսօր չռիկն էլ հանես մի անգամից, ունի պատրաստ։ Իսկ ստեղ հանել ես պակաս վիճակում։ Էդի կարևոր չի։ Հա, չէ, բանը, արի գնանք քո բանը դաշտը ցույց տուր, բան արա, էլի, այդ ներկայացրա։ Բայց հավատում եմ, է։ Ոչինչ, ոչինչ, բանը, հասկացողները կհասկանան։ Հա։ Դե իհարկե, այստեղ, ահա, այս է ցույց տուր, սա իմ այգին է, այսպես, սիրում, որը որ ես մշակում եմ, այ այսպես, այսպես։ Այստեղ իմ պլաշ-մակիտկեն է, որտեղ քրում եմ, հանգում եմ։ Քնում եք ամենակարևորը, կես ժամ հանգստանում եք առնվազն։ Կես ժամ հանգստանում ենք առնվազն, որից հետո վարպետ Հովսեփի հետ միասին գնում ենք տարբեր տեսակի դուշեր ընդունելու։ Այո։ Սկզբնական շրջանում գետի հորձանուտի մոտ ենք մտնում, որից հետո գնում ենք նոր այնտեղ, որտեղ հոսում է։ Այո, որը հիմա մենք կներկայացնենք հասարակության ուշադրությանը։ Ինչպես։ Բան ենք անում։ Ես նկարահանվում եմ, իմիջիայլոց։ Ինքը նկարահանվում է։ Ահա, տես իրա դուրն էլ հեսա պիտի եկել։ հանվի։ Ահա։ Հա։ Մի քիչ էլ առաջ արի, բայց զգույշ, զգույշ, Սուրեն ջան, ահա, սա, քո հանգիստ։ Ահա, ես էլ իմացեք, որ մեր սիրելի Սուրենը Այո։ գրավեց մեր Պերճի տեղը։ Մանկություն Գնացինք։ ես, հետ բերեք։ Պերճ գնացինք։ Ահա, գնացինք, այ։ Մանկությունս հետ բերեք, ծաղիկների ծոսը։ Այ, տղեկ ընդունում եմ։ Արա, հասկացեք, եկել եք հանգստացեք, էլի, սա օրը, դրել եք սուրիկի նման շախմատը գրռ, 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 գրռ։ Իա։ Հովսեփ, ինչ կասես, եթե ես մի հատ մտնեմ սրա Հա, մեջը, մեջքը մի հատ մտի լողդալով սես բան արա։ Հա։ Կարաս են բան տակն էլ մտնես, Պերճ։ Հա? նրա տակն էլ։ Հա։ Էն էլ ալա մաժաժանում։ Չիմացողների համար ասեմ, որ սա մեր Չռիկի ավազանն է, որի ջերմաստիճանը 14 աստիճան։ Այո։ Как пробка. Ուխայ, ընկեր Նաջարյան։ Մնաց վերջինը։ Ընտանիքին մատ եմ անելու, սպասի։ Իհարկե, Հովսեփի պարտք է մնում մի բան, բայց այդ պարտքի տակից մի բան։ Հովսեփ, ես տարեկան շատ է բացակայած։ Դա շրջանցները։ Լավ եղեք։ Դե ոչ ինչ էլի, հարգելի պատճառներով։ Այսօր դու չես երևում իմիջիայլոց։ Բարևեց ես եկա։ Այ, ես այլ չեմ բան արել։ Չնկատեցիք։ Որտեւ ես մի անգամ խոսացի այն։ Դեպի կրակագետը։ Այո։ Դու կարող ես, Կինո ես անում, այ, իրա, հա, իհարկե։ Սա համաշխարհային գլուխգործոց բաներից պետք է լինի։ Մի անգամ զանգեցի բանի կնոջը, Սերգեյի կնոջը, ինձ քո մասին ասեց։ Անհասկանալի պատճառ, անհասկանալի մեծ մարդը մեռավ։ Հովսեփ, ապարատը կա այստեղ։ Այն էլ ոնց։ Լրիվ անհասկանալի պատճառ։ Բրավո, վիվա Կուբա։ Հա։ Մաքուր թե վիվա Կուբա։ Այժմ Պերճի տեղը գրավում է Չռիկի, Ազնվագույն մարդկանցից մեկը։ Չռիկի կերպարի տերը։ Մալադեց է այդ մարդը։ Այդ Չռիկի նկարի մեջ ինքն այսպես բանի տակը։ Կուբա, расшифровка։ Ահա։ Հիմա լսել եմ, բայց հիմա մոռացել եմ, բայց լսել եմ, գիտես։ Այ, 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 իդիկ, աշտե իդիկ դզեց։ Ударил. Աշտե իդիկ քեզի դզեց։ Կուբա, Երեք Ամերիկի։ Հա, տենց մի բան հիշում եմ, էլի, տենց ասում Լավ, այդ կինոյում ես էլ կլեմ, էլի։ Էդ էլ պակաս չլես, դու զատո Չռիկի կերպարն ես, այդ բանի տակ ես, այդ քո նկարն է պաստառի։ Չէ, մի օր դուրակ ենք Սա Չռիկի աղջիկները իրան են բաներում, գնահատականներ նշանակում։ Բանը ինքը կուբացու էլ նմանել է, էլի, ինչ է։ Դե գնացինք արդեն այնտեղ։ Ահա, արդեն կարող եք հաջողություն մաղթել եւ Բոլորին ցանկանում եմ քաջ առողջություն։ Այո, իսկ այդ մասին հաջորդ դասին։ Լավ, Մարզվեն այստեղ, դավայ, որից հետո կարողանան երկարակյաց ապրել։ Ապրես։ Ես հիշեցնում եմ Հիպոկրատի այն խոսքերը, որ Հիպոկրատն ասել է. առողջ ապրելակերպի համար մատելիա, շարժում է պետք։ Քայլիր, արի լողացի։ Всё։ Правильно, правильно, Ես չեմ ասել, ներեցեք, Հիպոկրատն է ասել։